Երաժշտական համագործակցության նախագծի շրջանակներում Թբիլիսի պետական կոնսերվատորիայի ուսանողական սիմֆոնիկ նվագախումբը Թբիլիսի պետական համալսարանի Art Band էլեկտրոնային երաժշտության նվագան խմբի հետ համատեղ հոկտեմբերի 24-ին Երևանի Կոմիտասի անվան կամերային համերգասրահում անցեկացնելու յուրատեսակ համեր, որի ընթացքում հնչելու է դասական սիմֆոնիկ և ժամանակակից էլեկտրոնային սինթեզով ագուցված երաժշտություն։ Համանման երաժշտական համերգով 45 հոգուց բաղկացած նվագախումբը հանդես է եկել դերևս ապրիլի 10-ին քաղաքամարտ Թբիլիսիում և ստացել լավ արձագանք տեղական մամուլից և հեռուստատեսություններից։ Այս անգամ նվագախմբի կատարած երաժշտության հանգերը համալրվել են նաև հայ և վրացական ազգագրական երաժշտական մոտիվներով։ Երաժշտական համագործակցության նախագծի շրջանակներում մենք որոշեցինք նվագախմբի համար հրավիրել նաև Երևանի կոնսերվատորիայի ուսանողներին։ Եվ այժմ 45 հոգուց բաղկացած նվագախմբում նվագում են նաև երևանցի 6 երաժիշտներ։ Մեր ծրագրում դասական սիմֆոնիկ երաժշտությունն է ժամանակակից էլեկտրոնային երաժշտության սինթեզով, որ մշակել է դիրիժոր և երգահան Հովհաննես Համբարձումյանը։ Եվ ինչպես երաժշտության բնագավառում, այնպես և հասարակությունում, կարծում եմ նման փոխադարձ հանդիպումներ և համատեղ համերգները յուրովի համագործակցության և համերաշխության սինթեզ են լինելու։ Ինձ առաջին հերթին շատ խառը գործիքները դուք եկավ, երկուսը միախառնված շատ հիասքանչ, միաժամանակ ավելի էներգիա փոխանցող և հասարակ չի, ավելի էքստրիմ երաշխիությունը դարձել։ Այս ծրագրի իմաստը կայանում է նրանում, որ մենք միավորում ենք արդեն կարելի ասենք երկու եղբայրական կոնսերվատորիաների նվագախմբերը՝ Թբիլիսի պետական և Երևանի պետական կոնսերվատորիայի նվագախմբերը։ Մենք